Արաթիվին Ամինեյան, երեք հարց ունեմ, շատ կարճացել են։ Առաջի հարցը, ձեր նշած խնդիրները, փաստարկները կարելի է ենթադրել, որ դուք մատնանշում եք, որ այս գործը քաղաքական հետապնդման այսպես տարրեր է պարունակում, երկրորդը ԲԳԽ-ի արձագանքը եղել է և արդյոք դա համարժեք էր ներկայիս քրեական գործին, և երրորդը Նիկոլ Փաշինյանը նշեց իր բազմից իր հայտարարությունները, նշում է, որ այլևս դատավորներին չեն լինում զանգեր, չեն լինում որդումներ, բայց միաժամանակ նա նշեց, որ եթե իշխանության կողմից չեն լինում զանգեր, ապա այլ տեղից են լինում զանգեր դատավորներին։ Արդյոք նաև այս հայտարարությունը նրա վերաբերում էր նաև Դավիթ Գրիգորյանի դեպքին։ Շնորհակալություն։ Հա, կարճ ես ասեմ։ Հա, ինչ վերաբերում է բարձրագույն դատական խորհրդին, որքան ես տեղյակ եմ, այսինքն չկա հրապարակային որևէ արձագանք, իսկ այստեղ լրությունը, եթե համաձայնության նշան է, կամ ուղղակի մարդիկ դեռ չեն, չգիտեմ, ես չեմ ուզում, այստեղ է շատ կարևոր է, որ իհարկե մենք անընդունելի ենք համարում, այսինքն ճիշտ չենք համարում այսպիսի արձագանք, առաջին օրը պետք է լիներ։ Այս ընթացքում եղավ բարձրագույն դատական խորհրդինից, որտեղ հարց քննարկվեց, որ իմ համոզմամբ բազմապատիկ ավելի երկրորդական նշանակություններ, ավելի ոչ կարևոր նշանակություններ, քան հենց այս հարցը։ Ներողություն, դա ԲԳԽ-ի արձագանքը չէր, խոսքը վերաբերում էր, եթե չեմ սխալվում, բարձրագույն դատական խորհրդի նախագահին, այլ ոչ թե ես խոսում եմ բարձրագույն դատական խորհրդի որպես ինստիտուտի մասին։ Գոյություն ունի ինստիտուտ, գոյություն ունեն, նույն ձևով մենք կարող ենք ինչ-որ մի պատգամավորի մոտեցում պարլամենտի մոտեցման տեղ ներկայացնենք, այդպես չի, չէ՞։ Մեր մոտեցումն այն է, որ բարձրագույն դատական խորհուրդը առնվազն այս պայդրությամբ իր սահմանադրական թիվ 1 գործառույթը չի իրականացրել, ապահովել դատավորի ուրեմն անկախությունը, և իմ կարծիքով այդ մասին պետք է խոսել, առաջի հերթին, որպեսզի դա դառնա մեր հանրության սեփականություն, որպեսզի մեր հանրությունը կարողանա ծառու թեթև անի և հասկանա, թե ինչ է ինչ չի։ Ինչ վերաբերում է քաղաքականին, գիտեք, փաստերը ներկայացվեցին, ինձ թվում է յուրաքանչյուրներ կարող է հետևություն անել։ Լինում է հանցագործության մասին հաղորդում, բոլոր ինստանցիաներով այդ հանցագործության մասին հաղորդում անցնում է, որ այսպիսի, որ սա քրեորեն անգամ քրեական գործ հարուցելու ենթակա հարց չէ, և մեկ էլ լինում են խնդրահարույց չէ վերևություն, լինում է հանրային մեծ հնչեղություն ունեցող որոշում, դրանից երեք օր հետո մեկ էլ անձը նորից ներկայանում է և նոր դիմում է ներկայացնում։ Ըստ էության նույն բանի մասին, բայց դատապարտությունը ներկայացնում է, որ տարբեր բաների մասին է խոսքը։ Հետևությունները կարծում եմ կարող է յուրաքանչյուրը անել, որտեղ պատճառական կապ, պատճառահետևանքային կապ, երևույթները դրանք տենց յուրաքանչյուրս ունակենք փոքր, ոչ բարդ վերլուծություններ անել։ Նիկոլ Փաշինյանի հետ կապված, գիտեք, ախր, եթե գործադիր իշխանությունը ունի հսկայական հնարավորություններ, եւ մենք տեսնում ենք այդ հսկայական հնարավորությունների օգտագործումը, որ զանգեր չեն լինում, այս զանգեր չեն լինում, բայց այսպիսի բաներ են լինում, այս սա ինձ թվում է մեր այսօրվա իրավիճակը ամենաբնորոշ ներկայացնող լուսանկարն է, շատ արտահայտիչ լուսանկար է, ոստիկանությունը հսկում է փակ դատավորի դուռը, աշխատասենյակի դուռը։ Գիտեք, հնարավոր է ինչ-որ դատողություններ անել, ասել, որ այսպես է լինում, այնպես է լինում, բայց ուր են դրա ապացույցները։ Ես կարծում եմ, որ եթե գործադիր իշխանությունը խոսում է այն մասին, որ ինչ-որ հանցագործություն է տեղի ունենում, դա հանցագործության մասին է խոսքը, և նա հաջորդ իսկ օրը կամ կես ժամ հետո որևէ ապացույց դրան չի ներկայացնում, ուրեմն արժեզրկվում է գործադիր իշխանության խոսքը, որովհետև նսխանում եք, կարող են պետական իշխանություն չունեցող մարդիկ, քաղաքական իշխանություն չունեցող մարդիկ իրենց մոտեցումները հայտնել, բայց սա կարծիքի խնդիր չէ։ Ես չեմ պատկերացնում, որ գործադիր իշխանությունը ըստ էության խոսի միջամտությունների մասին, բայց դրա ապացույցը չներկայացնի։ Իսկ մյուսներ կարող է ասել, որ դա ընդամենը ձև է հանրությանը տրամադրելու դատական իշխանության դեմ։ Եվ սա է պատճառը, որ մենք այս պոզիտիվ, այսպես ասեմ, կամպանիան կամ նախաձեռնությունն ենք սկսում, որպեսզի մենք մոռանանք բացասականը, հիշենք դրականը։
Մեզ պետություն պետք է, թե չէ, մեզ պետական ինստիտուտներ պետք են, թե չէ, մեզ իրավունք պետք է, թե չէ։ Այդ ամեն ինչի քվինտեսենցիան այս բառը օգտագործել, խտացումը դատական իշխանությունն է։ Եթե մենք հարվածում ենք դատական իշխանության բունը կտրում ենք, ուր ենք հասնելու։ Դա հեշտ բան չի եղել, տասնամյակների կաթիլ աշխատանք է եղել։ Խնդիրներն էլ դե բոլորս էլ գիտենք, որ հսկայական են, չդիտվի, որ խնդիրներ չկան։ Բայց այս ձևով զրոյացնել տասնամյակի պետականաշինական փորձ ընդունելի չէ։ Կարելի է մի քանի նկատառում եմ ես, վերջից պատասխանեմ հարցերին, նախ արդարադատության իրականացման միջամտելու բոլոր դեպքերը չեն, որ հեշտ ապացուցելի են կամ մենք դրանց հետ կապված ուղիղ փաստեր ունենում ենք, և հասարակության մտահոգություններն էլ միշտ չէ, որ հենվում են ուղղակի փաստերի վրա, բայց կան ընկալումների վրա ազդող անուղղակի փաստեր, որոնք կարծում եմ չենք կարող անտեսել։ Հիմա զանգային արդարադատությունը Հայաստանում իրականություն է, թե մեղադրանք, դրա հետ կապված կարծում եմ մենք ունենք ուղիղ փաստեր, ունենք շատ հանրահայտ ձայնագրություն, որը ցավում եմ ես չէի ուզենա, որ իմ երկրի պրակտիկան լիներ, ես որպես ՀՀ քաղաքացի այլ իրավական երկրների հետ քաղաքացիների հետ փոխհարաբերվելիս ուզում եմ, որ իմ գլուխն էլ բարձր լինի այդ արժեքների նվիրվածության, իմ երկրի նվիրվածության տեսանկյունից, և իսկապես անձնապես վիրավորված եմ զգում, երբ քաղաքակիրթ աշխարհի առաջադեմ մարդը ծաղրանքով է ինձ հիշատակում այդ միջադեպը, և ես կուզենայի, որ սա մեր պատմության մեջ Հայաստանին վերագրելի միջադեպ չլիներ։ Երկրորդը, խոսենք ընկալումների հետ կապված, օրինակ դատաիրավական բարեփոխումների շրջանակում հիշում եք, որ առաջընթաց քայլ որակվեց ընկալումների տեսանկյունից, երբ բացառվեց, որ դատավորը և դատախազը դատական նիստերի դահլիճ էին մտնում մեկ դռնից, ինչու, որովհետև շատ դժվար է մեզանից յուրաքանչյուրին ապացուցել և հիմնավորել, որ եթե մինչև պրոցեսը միասին շփվելու և մեկ մուտքով ներս գալու հնարավորություն են ունեցել, խուսափել են դատական գործը քննարկելուց կամ ելքի հետ կապված համատեղ որոշումներ գտնելուց։ Սա չէր նշանակում, որ կգտնվեին բարեխիղճ դատավորներ, բարեխիղճ դատախազներ, որոնք իրենց մասնագիտությունը հարգելով այդ խոսակցությունների դաշ չէին մտնի, ինչևից է, այս ընկալումն էլ բավարար է, որպեսզի հասարակությունը չվստահի և դատավորին և դատախազին։ Հիմա տեսնում եք, փաստերի մեջ մի վկայակոչում կար, որ քնիչը որոշ գործողություններ կատարելուց առաջ գտնվել է հետևողական երկարատև զանգային խոսակցությունների մեջ, ինչը նորից կասկածների տեղիք է տալիս, այսինքն կոմպետենտ քնիչը իրավիճակը հանգուցալուցելու, իր պատասխանատվությամբ քայլեր ձեռնարկելու իրատեսական հնարավորություն ունի, և խնդիրը, եթե նույնիսկ խախտում է թույլ տալու, դրա բողոքարկման վերացման իրավական մեխանիզմներ էլ կան։ Ես կարծում եմ, որ դեռևս այն փաստերը, որոնք ամրապնդում են մեր ընկալումները, որ իրենց ֆունկցիան անկախ ինքնուրույն չեն իրականացնում, դրանք մեր հասարակությունում առայժմ բացառված չէ։ Հաջորդ խնդիրը ԲԴԽ-ի արձագանքը համարժեք էր, թե ոչ։ Մենք շատ ակնհայտ փաստերի մասին ենք խոսում, մենք չենք խոսում սահմանային փաստերի մասին։ Գիտեք, եթե նշված լիներ 4 անվանական փաստաթղթի անուն, Կարմիր թանաք և այլն, և մենք սկսեինք վիճել, թե Կարմիր թանաքը կապ ուներ պաշտոնական կեղծիքի հետ, թե Կապույտ ու Սև թանաքների մասին էր խոսքը, մենք երևի թե սահմանային գծերում կգտնեինք, որոշներն էլ ուրախությամբ կասեին, որ իրավագիտությունը ճշգրիտ գիտություն չէ, ինչ այդպես չէ, իրավագիտությունը իրոք չափելի գիտություն է, և կասեին, դե երկու կողմներ պնդումներ են ասում, երկուսն էլ երևի թե ճիշտ են։ Մենք խոսում ենք շատ բացահայտ փաստերի մասին, և այդ բացահայտ փաստերը չեն կարող անտեսվել կարևորագույն մարմնի տեսանկյունից։ Այդ բացահայտ փաստերը, եթե տեղի ունենան քաղաքացու առնչությամբ, մենք բոլորս միալեզու կերպով ասելու ենք, որ բնակարանի անձնմխելիության պաշտպանության խնդիր մենք ունենք, և երբ որ դրանք տեղի են ունենում
հատուկ պաշտպանության գործունեության պաշտպանություն ունեցող անձի նկատմամբ ես չեմ կարծում, որ դրանք կարող էին աննկատ մնալ, եւ այս տեսանկյունից ես ակնկալում եմ, որ քննարկումներն են դեռևս ընթացքի մեջ, բայց բարձրագույն դատական խորհուրդ այստեղ անելիք ունի եւ լրելային մոտեցում այն մոտեցումը չէ, որը կնպաստի մեր երկրում դատավորի անկախության ուժեղացման։ Եվ մի կարևոր փաստ էլ, հա, սա էլ, եթե իրենք կարծում են, որ անգամ բդխի հանդեպ իրավապահ մարմինները պարտականությունները կատարել են, սա էլ իրականություն չէ։ Քնչական մարմինները խախտել են ոչ միայն դատավորի իրավունքները, այլ նաև ԲԴԽ-ին որպես պետական կառույց են անտեսել։ Ինչու, որտեվ մենք ունենք թե արգրավման մասին տեղեկացում բարձրագույն դատական խորհրդին, եւ թե խուզարկության հետ կապված տեղեկացում բարձրագույն դատական խորհրդին։ Քանի որ արգրավման հետ կապված իրենք տեղեկացումը արել էին, բայց արգրավումը իրականացնելու օրը անսպասելի եւ ոչ հիմնավոր հիմքերով մտածել էին դատարան եւ վերցրել էին խուզարկության որոշում, իրենք նույն օրն էլ իրականացրել էին խուզարկությունը, միջդեռ դատական օրենսգիրքը նշում է, որ առնվազն 1 օր առաջ պետք է բարձրագույն դատական խորհրդին տեղեկացում տալ։ Այսինքն այս հապճեպ լուծումը նաև զրկել է այդ ծանուցման հնարավորությունից, բայց կարծես այս փաստերը եւս անարձագանք են մնում։ Ինչ վերաբերվում է թե արարքը այս գործողությունները, որը տեղի են ունենում դատավորի հանդեպ, դրանք քաղաքական թե իրավական հետապնդման տարեր են պարունակում, ես կարծում եմ, որ ակնհայտ երևույթներին անկախ նրանից, թե ինչպիսի անվանումներ մենք տանք, դրանք իրենց էությունը չեն կորցնելու, եւ որպիսի գնահատենք, պարզապես նայում ենք փաստերի քրոնոլոգիան, հա, եւ ծագումնաբանությունը, որտեղից խնդիրը ծագեց, ինչ զարգացում ունեցավ, եւ կարծում եմ վերլուծական միջին ունակություններ ունեցող յուրաքանչյուր մարդ այս կապերը կտեսնի։ Ինձ համար առնվազն չեն կարող անտեսվել այն հանգամանքները, որ նույն հաղորդման շրջանակում քնություն եղել է եւ մերժվել է, դուժողը մերժման որոշումը բողոքարկել է, եղել է դատական նաեւ վերահսկողություն, եւ դատական վերահսկողությունն էլ չի արձանագրել դուժողի իրավունքների խախտում, դատավորը իր կամքից անկախ, ոնց որ պարտավոր էր քննել այլ գործերը, մակագրվել է մի գործ, որը ունի քաղաքական կոնտեքստ եւ ստիպված է եղել քննել, դատավորը այդ գործունեության մեջ առաջնորդվել է օրենքով եւ այն որոշումը, որը կայացվել է, հաջելի չի եղել առնվազն գործադիր իշխանությանը, եւ դրանից հետո տեղի են ունենում հետապնդում ներկայացնող գործողություններ, որոնք չեն իրականացվում իրավական հարթության մեջ, այսինքն այդ գործողությունները տեղի են ունենում օրենքի կոպտագույն խախտումներով։ Եվ մնում է հասկանալ ինչու։ Այդ գիտեք ամբողջ քննիրը որներ, հատկապես այդ բարձրագույն դատական խորհրդի, հա, կոնկրետ անձի կողմից արված այն արտահայտությանը, որ խախտումներ չեն հայտարարվել, ես հույսով եմ պարոն Վարդազարյան իհարկե մեր ողոքները եւ իր ազգանունը ուսումնասիրելուց հետո ի դիջ քորոշումը կփոխի, իսկ եթե չի փոխի, ապա ես կցավեմ նման անձանց համար, ովքեր իրավաբանությունից հեռու կլինեն, քանի որ իրավաբանության սահմաններում հնարավոր չէ չարձանագրել օրենքի ակնհայտ կոպիտ եւ էական խախտումը։ Մենք ինչու ենք մեր ուշադրությունը հրավիրել այս լուսանկարին կապված դատավորի աշխատասենյակի տղան կնիկման հետ, քանի որ յուրաքանչյուր քննչական գործողություն ուղղակի ձևով պահանջ է։ Պետք է քննիչը առավելագույնս ապահովի տվյալ քննչական գործողության գաղտնիությունը, այնից ես համար ակնհայտ է, որ կնիկելով աշխատասենյակի դուռը ոստիկանին կանգնացնելով աշխատասենյակի առաջ, արդեն գաղտնիքի մասին էլ խոսել ավելորդ է։ Այսինքն արդեն բացահայտ է, որ տվյալ գործողությունը կատարվում։ Բացահայտ ցույց է տրվում, որ տվյալ դատավորի նկատմամբ իրականացվում է քրեական հետապնդում։ Եվ երկրորդ նախապայմանը, որ պետք է ապահովի տվյալ դատավորի հեղինակության եւ անկախության նկատմամբ հարգանքը։ Այնինչ, այստեղ արդեն մասնավորեցնելով կոնկրետ մեկ ինչու՞ նաեւ ցուցադրտակը նկարել, որ դատավոր Դավիթ Գրիգորյանի նկատմամբ արդեն նրա հեղինակությունն է ոտնահարվում, քանի որ բոլորի համար է ակնհայտ լինում, որ նրա նկատմամբ քննչական գործողություն են կատարվում։ Եվ նրա անկախության մասին արդեն իսկ մի այլ հիմնավորումների շրջանակում
ես շարունակաբար ներկայացնեմ, ակնհայտ կդառնա, որ այն, որ 314 հոդվածով այն է միջին ծանրության հանցագործության գործով պարզապես կարելի է մուտք գործել, ապօրինի արգրավել ծանր եւ առանձնապես ծանր գործերով, այն է տվյալ գործի հետ որևէ առնչություն չունեցող գործերի հետ փաստաթղթեր եւ կրիչներ, դա ինքնին վկայում է, որ արկա է այստեղ օրենքի կամայական մեկնաբանման եւ ակնհայտ անօրինական գործելավոճի հատկանիշներ։ Եվ ինչն է նաեւ ամենակարևորը, ես նաեւ հուզարկության այն գործողության հետ կապված քնիչը միջնորդության մեջ նշում է, որ դատավորի աշխատասենյակում կարող են լինել քրեական օրենքով արգելված իրեր եւ աղաղակներ։ Եվ դատարանը արդյունքում գտնում է, որ այդ միջնորդությունը իրավաչափել։ Մենք փաստում ենք, մենք հրապարակային հայտարարում ենք, որ դատավորի աշխատասենյակում կան եւ թմրանյութեր, առնվազն 10 եւ ավելի փաթեթներով, առնվազն կան 4-5 հրազեն տեսակի ավտոմատ եւ ատրճանակ եւ պայթուցիկ նյութեր, ամեն ինչ էլ կա, բայց արդյոք քնիչը պարտավոր չէ իր միջնորդության մեջ կոնկրետացնել, թե կոնկրետ այդ իրերը քրական օրենքով արգելված, արդյոք դրանք պետք է լինեն անօրինական նրա մոտ գտնվող։ Այս են հանգամանքը, որ դատարանն այնքան անլուրջ է գտնվել, որ դատավորի նկատմամբ այդ հուզարկության որոշումը թույլ տալուց այդ հանգամանքը դիտարկել է որպես իրավաճապ, գտնում են, որ ցեղ ականհայտ է, որ որոշակի առումով ազդեցության արդյունքում է այդ որոշումը կայացվել։ Այլապես իրեղեն ապացույցների տեսքով նման անօրինակ քրեական օրենքով արգելված իրերի արգայությունը բոլորիս դիտարկության մեջ լինելով, որ կան դատավորի մոտ, բայց թույլ ենք տալիս, որ դու մտի հատը փաթեթները բացի եւ նայիր դրանց եւ համոզվիր, արդյոք դրանք քրեական օրենքով արգելված են, բայց մի սամ նաեւ դատավորը չի սահմանափակում քննիչին, որ եթե քրեական գործ տվյալ քրեական գործին առնչվող, այլ ոչ թե այլ քրեական գործերով, այստեղ ինքնին արդեն վկայում է ապօրինության մասին։ Մենք գտնում ենք, որ նման որոշման արկայությունը, նման գործողությունների արկայությունը ինքնին վկայում է, որ ոչ թե արկա է խախտում, ինչպես որ արձանագրում է խախտում, չկայլ արկա է տվյալ պարագայում կոնկրետ թիրախավորված քննություն, թիրախավորված դատավորի անկախության եւ արդարադատության իրականացնելը, իրականացնելուն ուղղակի միջամտություն։ Մենք դա ենք ակնկալում, որ պետք է արտակին դատական խորհուրդը իր արձագանքով, ինչպես նաեւ ապացուցան իրավասու մարմինները իրենց գործողություններով ապացուցեն, որ դա պետք է բացառվի Հայաստանի Հանրապետությունը։